Մարինկա Խաչատրյանը վերջին շրջանում բավական փոխվել է։ Դերասանուհու փոփոխությունը նախ արտաքնապես էր, Մարինկան շուրթերի ծավալային մեծացում էր արել, ապա նաև նիհարել էր։ Դերասանուհին օրերս պարային հոլովակի հրապարակել, որտեղ բավական անկաշկանդ պարում է, նա նաև գրառում է արել դրանքից։ Պարել չգիտեմ, ուղակի ուժերս եմ փորձում։ Ներկայացնում ենք հոլովակը և մի քանի այլ լուսանկար։